Ողջույն, սիրելի հետևորդներ, այսօր ուզում եմ ձեզ ցույց տամ այս կարանտինի ժամանակ ինչքան աշխատանք եմ ես կատարել, ուրեմն բոլորը ֆետրից եմ պատրաստել, հատուկ մանկական օրոցի խաղալիքների համար, հիմա ձեզ բոլորը ցույց կտամ, սկսեմ այս ատամիկներից, ցանկ մասնագիտություններ են, այսպես, փորձել եմ հրեշտակ ստանալ, սա այլ ուղղակի մասնագիտությունը, այստեղ չեմ գրել, այստեղ փորձում եմ բժիշկ, երևում է, որ սա բժիշկ է, ուրեմն նման ամպիկ, սա ցույց տամ, երկու կողմը բոլորը հավաքել եմ, ամբողջը կարված են, եթե ձեզ հետաքրքիր է նման աշխատանքներ, կարող եմ ես ցույց տալ, այստեղ այսպես, սա երեք եմ արել, փոքրիկ սրտիկներ, այստեղ մի փոքր ուրիշը, աստղը, եթե կհետաքրքրի վիկրոյկաները, կարող եմ էկրանին մոտեցնել, դուք տեսնեք, կարող եք նկարել, հետո հանել, այս բոլորը պատրաստում եմ օգտագործել խաղալիքների մեջ, դեռ չեմ որոշել որի հետ, բայց պատրաստել եմ, ցանկ թիթեռներ, այսպես եմ պատրաստել, մի քիչ դժվար էր սրանք, իրենք կաշիներ են հայլում, մի քիչ դժվար է իրանց կարել է, որտեղ իրանք կարելու ընթացքում ինձ որ թե պատրվում են, կամ էլ երևի լավ որակի չեն, այսպես մի քանի գույն արել եմ փորձնական, և սա էլ եմ մեկ հատ արել փորձնական, հնարավոր է էլի անեմ, սիրուն է շատ, մնակ ինչ որ, հետաքրքիր տիկնիկներ էլ եմ հետո անելու, սանք արել եմ ամենահեշտը, հետո կսկսեմ տիկնիկներից, որոնք արդեն ավելի բարդ են, հիմա ձեզ վիկրոյկաները կմոտեցնեմ, դուք կարող եք նկարել, ձեզ համար պահել, սա փոքր աստղ, չնայած ես կարող եմ գտնել սիլկաները, ավելի ճիշտ այդպես տեղադրեմ, որ ուղիղ լինի, թե չէ այսպես կարող եմ ես թեք ցույց տամ, հետո դուք չկարողանաք, իրենք չափսերը ընդհանրապես այսպես են, դա ես օգտագործել եմ արդեն, սա չեմ, շատ վաղուց եմ սա գտել, կփորձեմ գտնել ավելի ճիշտա, որ կրոյկաները նորմալ սիլկաներով լինեն, եթե դուք էլ գրեք, օրինակ ամպ, վիկրոյկաներ, իրան կբերեն, այսպես տարբեր չապսերի ես ունեմ, մեր տարբեր չապսերի անում եմ, ճիշտ ասած ես ինչպես եմ վիկրոյկաները հանում, ասեմ այդ գաղտնիկը, որ ես չեմ տպել տալիս, ոչ թղթի վրա, ոչ էլ, ուրեմն նկարը գտնում եմ, հետո տեղադրում համակարգչի մեջ, և համակարգչի էկրանին դնելով ինձ որ չափսը որ հարկավոր է, մոտավորապես պատկերացնելով, եթե ես հետո պետք է իրա մեջ բամբակ լցնեմ և ինքը ավելի շատ ուռի և փոքրանա, դա հիման վրա մի փոքր ավելի մեծ եմ անում, ունակ սա երեք չափս արել եմ, ունել սրտիկներ ունակ, այսպես տարբեր չափսեր միշտ ես անում եմ, սա օրինակ, սա աղջիկաս ասելով, սա ամպճոս, սա դինոզավր, վախենալի է, ստուրս եկել, սա ես հանել եմ, որ
նշեմ, որտեղ պետք է ես ասեղնագործեմ։ Այսպես։ Այսօր այսքանը, ուրեմն մի քանի գործվածքներ էլ ունեմ, էլի կիսատեն, թելերի խանութները փակեն, չեմ կարողանում գնել, դա էլ ձեզ ցույց կտամ։ Այսօր այսքանը, հաջողություն, պատահ։